Ես Վաչե Եգանյանն եմ քաղաք Աշտարակից, ծառայությունը սկսել եմ 2023 թվականի հունվարից, ուսումնական զորամասում, պատրաստվել եմ որպես կրտսեր հրամանատար, տեղափոխվելով այս զորամաս, միջով այսօր ծառայում եմ այս զորամասում։ Զինվորական ծառայությունը կյանքի այն ամենահետաքրքիր փուլն է ըստ իս, մարդ 2 տարի ծառայելով լրիվ դառնում է հասուն հետագա կյանքի համար։ Երբ որ գիտակցում ես, որ քո վրա հայրենիքի պաշտպանության խնդիրն է դրված, ծառայության դժվարությունները ասում են մի կողմ, քանի որ մյուս կողմում հայրենիքի պաշտպանությունն է հարազատների ապահովությունը, հայ ազգի ապահով կյանքը։ Ինչպես գիտենք, զինվորի դարբնոցը առաջնագիծն է համարվում, քանի որ այնտեղ դու քո հիմնական պարտականությունն ես կատարում։ Տարբեր ժամանակահատվածներում ես նույնպես եղել եմ մերկրական շրջաններում, այնտեղ կատարել ենք վերադասի կողմից տրված բոլոր խնդիրները գերազանց, սահմանային ծառայությունը կատարել ենք բարեխղճորեն, այժմ ցանկացած ժամանակ կրկին պատրաստ ենք գնալու մերկրական շրջաններ եւ նույնպես կատարել մեր ծառայությունը սահմանում։